מצלצל שנצל ופוגנית דרכת את ארצל הצרה המאייגי נריחה גובר היסדה מפרצן כנה אבשר גובר הצרה המאייגי נריחה גובר היסדה מפרצן כנה אבשר גובר ג'נה שבצן גינין קוניאק נוהובין ירני טנק היוץ גיני חמובין ג'נה שבצן גינין קוניאק נוהובין ירני טנק היוץ גיני חמובין אז מטיבן מרצן נקנן נפשרים קורצרן אהבן דויטנרו פרים קורצורן ארז'ן לינים אץ פרקים אייסור הרטן
Հայտնի ու ճանաչված Աֆշար ալկոհոլային բրենդը նորից հասանելի է ջավախցիների համար։ Կոնյակներ Երևան 3 կամ 5 տարվա հնեցմամբ, Տիգրիս 3 կամ 5 տարվա հնեցմամբ, Օղիներ Իմպերսկա 05 կամ 07 տեսակի շշերով, Մոսկովսկայա կրեպոստ 05 կամ 07 տեսակի շշերով։ Ճանաչված Աֆշար գործարանը գործում է 1968 թվականից եւ հայտնի է դարձել ինչպես եվրոպական երկրներում, այնպես էլ ԱՄՆ-ում եւ Ռուսաստանում։ Իր բարձր որակի շնորհիվ Աֆշարը արժանացել է բազմիցս պատվոգրերի եւ մրցանակների։ Աֆշարի տեսականին դուք կարող եք ձեռք բերել ախալքալակի եւ Նինոց Մինդայի մթերքային խանութներից։ Հեռախոս 574-51-45 կամ 592-44-34-64